Մի գլխարկ վերցրել ես։ Գալիս եմ, գալիս եմ, գնացի։ Մենք նկարանում ա, չէ։ Մեքենան ա։ Գնացի։ Արի իչ է։ Շատ զգուշ։ Արի, արի իչ է։ Ինչ լավ ռակետ ա։ Այ։ Ոյ։ Հայ, պապա, ողջույն բոլորիդ, կիրակի օր է, մենք հինգով պատկասնեք բոլորս, միասին դուրս ենք եկել դուրս, չեմ ես տենց զարմացել, որտև սովորաբար ամեն մեկ ինչ-որ տարբեր բանա ուզում անի, ես անգամ բոլորս գնում ենք միասին թենիս խաղալու, բրա, բրա! Ուր են գնում, Դավիթ? Իսկ ինչ ենք անելու այգում։ Թենիս ենք անում։ Մեր տան հարևանությամբ երկու այգի կա։ Ու, ազատ կորդ։ Ուխ։ Զիվազի շուտ ռեզերվարը։ Ախնենց լավ եղանակա, ճիշտ Կալիֆորնիայի ձմեր։ Եղանակի հետ կապված պրոբլեմներ ենք ունենում, օրինակ մի քանի օր առաջ, չգիտեմ, եթե ապրում եք Գլենդելում, միգուցե ձեզնից շատերը նման սիմպտոմներ ունեցած լինեին, ուժեղ գլխացավ ունեինք, ես էլ Տիգրանն էլ, հետո բարձվեց ընկերուհիս ու իր ամուսինն էլ, ինչ որ մի բան կատարվեց, նույն ձևի գլխացավ, տևեց ուղիղ 4 օր, 5-րդ օրը լրիվ անցավ, ինձ հետաքրքիրա ձեզ մոտ էլ նման բան եղել է, թե չէ։ Ինձ թվում է համատարած բոլորի գլուխը ցավում էր։ Տիկոյի բարկացենա, որ եղանակից էր, ես չեմ հասկանում ինչա կատարվում իրականում։ Եկել ենք Նիբլիս կոչվող պարկ, այգին, որը Mountain փողոցի վրա է գտնվում, Գլենդելում, մեր տան հարևանությամբ շատ լավ պարկ է, ստեղ արդեն 10 քանի տարի է, գալիս ենք տարբեր երեխաների հետ, սկզբից Էրնեստին էի բերում, հետո Միքայելին, հիմա արդեն Դավիթին։ Բացի նրանից, որ խաղում են երեխաները այս հատվածում եւ տարեդարձներ ենք այստեղ կազմակերպել, խաղում ենք թենիս, որովհետեւ կան երկու հանրային կորտեր, անվճար։ Միակ թերությունը, չէ, երկու թերություն կա։ Մեկը այն է, որ եթե ռեզերվ չես անում, կարող ես գաս ու տեսնես, որ զբաղված ակորտ է, դեպքում պիտի սպասես 1 ժամ։ 1 ժամից խաղացողները քաղաքակիր ձևով զիջում են կորտը եւ մտնում ես, խաղում ես դու ուղիղ 1 ժամ։ Երկրորդ թերությունը այն է, որ երեկոյան արդեն մտնում է եւ կարծեմ լուսավորություն, կարծեմ չէ, հաստատ լուսավորություն չկա։ Էրնեստ ու Ժեղա, մեղկա գլուխը կփռա։ Ուա։ Քիչ կխաղանք, հետո ունենք շատ կարևոր հանդիպում, մի շատ կարևոր նախագծի շուրջ։ Պետք է հավաքվենք եւ քննարկումներ անենք, աշխատենք, բայց դեռ չեմ կարող ասել ինչի վրա ենք աշխատելու, նախագծի ինչի մասին է, անպայման ժամանակին կիմանաք, որտեղ շատ գրանդիոզ եւ կարևոր բան է։ Գնանք տեսնենք Տիկոն ու Միկան ինչ են անում։ Ահա։ Իսկ թենիս խաղա։ Դե բեր մի քիչ թող խաղա։ Ուրեմն այսօր ես ուզում եմ ձեզ առաջարկեմ սկսենք հապա, սա իմ հապավումն է հարց ու պատասխանի համար։ Հապա կամ Q&A, question answer։ Այսինքն դուք մեզ ուղում եք հարցեր, ինչու եմ ասում մեզ, որովհետև հարցը կարող է ուղղված լինել ինձ կամ որևիցե մեկին, ում ես ճանաչում եմ կամ նույնիսկ չեմ ճանաչում, եւ մենք պատասխանենք, մտնենք այսպես երկխոսության մեջ։ Պատրաստ ես։ Okay, ես ակցում եմ։ Բեռնի։ Խփի։ Hi. Hi. Hello. Another cute baby. Do you want to enter? No. He's just walking around. Yeah. Ես հիմա նստած սպասում եմ, որ մի քիչ Տիգրանը ու Միկան պարապեն, հետո ես էլ անպայման պիտի խփեմ։ Ես շատ լավ չեմ խաղում, բայց շատ եմ սիրում թենիս ու մի երևի մի քանի ամիս տենց Տիգրանի հետ խաղացել ենք։ Մի երկու դաս էլ մարզիչի հետ եմ պարապել։ Թենիսի մասին առանձին մի օր պետք է վլոգ անեմ։ Շատ յուրահատուկ, շատ հետաքրքիր սպորտաձև է։ Յուրահատկությունն ու հաճույքը ես ընթացքում բացահայտեցի, սկզբում էլ չէի հասկանում, ոչ միայն ֆիզիկապես ու շարժման մեջ ես մարզվում ես եւ այլն, այլ ինչ որ հոգեբանական մի հետաքրքիր process-ի միջով ես անցնում։ Վերադառնանք հապային։ Հապայի կանոնները շատ պարզ են։ Մեկ կանոն կա։ Դուք ուղում եք հարց։ Մեկ հարց կամ երկու, լավ, 3 հարց։ Դուք հարցնում եք, ես պատասխանում եմ։ Հիմա, քանի որ մենք այսօր որոշել ենք հապային անդրադառնանք, վերջի տեսանյութից եկած հարցերին կպատասխանեմ։ Իդեպ վերջի տեսանյութի մասին։
վերջի տեսանյութը շատ լավ ընդունվեց ձեր կողմից եւ ես անչափ շնորհակալ եմ բոլոր լայքերի եւ կոմենտների համար ու ճիշտ ասած շատ ուրախ եմ որ ընկալեցիք այդ ամենը ինչ որ կատարվել էր Լուսինեի տան այդ տարեդարձ այդ երեկոն հենց այնպես ինչպես ես էլ ընկալել դա երևաց ձեր կոմենտներից ձեր ջերմությունից բրավոներից հպարտությունը մեր ազգի տաղանդով ես զգացի ձեր կոմենտների մեջ ու շատ ուրախ եմ ոգեշնչող է դա բոլորիս էլ ոգեշնչում եմ ուրախ եմ որ կարողացանք փոխանցել դա ձեզ նման երեկոներ եւ հավաքույտներ այստեղ երբեմն լինում են ես կփորձեմ դա ժամանակ առ ժամանակ ձեզ ցուցադրել քանի որ դա ձեզ դուր եկավ մեծ հաճույքով եւ ուրեմն քանի որ հապան մենք սկսել ենք հապա տեսնենք թե ինչ ենք անում մի բան ուղղակի որ ուզում եի ասել հիմա հիշեցի երբեմն մարդիկ գրում են թագ ջան բարև շարունակեք ժորտ բարև հետո հարց առաջարկ ինչ որ մի շարունակություն թագուհի ջան կամ թագուհի բա հետո արտահայտվեք, գրեք, ինչ որ մտածում եք, ինչ որ ուզում եք հարցնել, որ ես էլ կարողանամ պատասխանել, թե չէ, չգիտեմ ինչ գրեմ։ Հարց կար, թե քանի երեխա ես ունեմ 3 երեխա, 3-ն էլ տղա են, 1-1 ինձ թվում է ես 4 երեխա ունեմ, 4-ն էլ տղա են, 19, շուտով Էրնեստը կլինի 19, Միքայելը 14, կենտրոնանամ հիշեմ։ Եվ Դավիթը մի քանի օր առաջ դարձավ 2, ամբողջական հավաքածու է, կոմպլեկտ։ Հարց կար կապված մասնագիտությանս հետ, սովորել եմ Չայկովսկի անվան դպրոցում 11 տարի, ավարտել եմ կոնսերվատորիան, ընդունվել եւ ավարտել եմ ասպիրանտուրան, ջութակի բաժնում։ Ինչ հարց էին տվել տիկ մեզ վերջերս։ Հա, քո հետ կապված։ Չասեցի յուրտ, ասեցի որ դու 14 ես, Էրնեստը դառնում է 19։ Դավիթը դարձավ 2, ճիշտ ասեցի, չէ՞ սա։ Հա, մամայի մոտ սկլերոզա, պետքա կողքից հսկել, որ սխալ բաներ չասեմ։ Օ, ես մի հատ հարց կարամ ժորթին տամ։ Ոնց կարելի է լավացնել հիշողությունը։ Կարևոր հարց է, եւ ձեր պատասխանները շատ օգտակար կարող են լինել։ Լուրջ խնդրեմ, ինձ որում մենակ ինձ մոտ չի։ Համատարած։ Իմ հերթն է։ Օքեյ։ Մենք որ գալիս ենք կորտեր, մեզ մոտ սկսում է պայքարը, թե ով պիտի խաղա։ Բոլորս ուզում ենք Տիգրանի հետ խաղանք, որտեվ իր հետ հեշտ է, ինքը ասես հարմարկցում է, որ կարողանանք մարզվենք։ Մի խոսքով ես սպասում եմ ձեր հարցերին Facebook, Instagram, website, YouTube, այս բոլոր միջոցներով կարող եք ձեր հարցերը ուղղել, ես կհավաքագրեմ եւ հետո կանցնենք պատասխանելու, շատ հետաքրքիր կլինի։ Տիգ, բայ ես մարտիկ եկան։ Արարե՛վս։ Արի։ Չէր, բան չհասկացանք։ Հավաքում ես գնդակները։ Մի հատ թաթիկներ այդ մաքրի, Դավիթ։ Ար, մաքրի։ Լավ, մաքրի թաթոշիկները։ Ատենց չի գա։ Դավիթ։ Վայ, գնացի։ Մենք մի քիչ-քիչ խաղացինք, ցավոք սրտի, ժամանակ շատ չկա երկար անցկացնելու փառքում։ Ես առաջարկում եմ ես ու դու առանց երեխաների գանք ու դու մի քիչ ինձ մարզես։ Ես առաջարկում եմ մեծոքով տենիսի չգալ, որտեղ դա։ Մոռացել եմ խաղալ։ Հատուկ տենիս խաղալու ոչ ենք եկել։ Զբաղվեցինք մի ժամ։ Ես խաղալու եք, ես ճիշտ ասեցի։ Մեկին չես ուզում ուտենք։ Փոկի։ Փոկին մետաքրքիր չի շատ։ Իսկ մեր հարևաններն են։ Հայ տատա։ Օքեյ։ Հայ մամի։ Հայ ֆունի ջան։ Հայ ջան, բարի։ Ինչ ես տատա ինձ ցույց տալիս հավաքտան։ Մի հատ բոլորին ասա բայ, Դավիթը գնում է տատի տակ։ Բայց ասա։ Մենք որոշեցինք մեր լանչը հենց Whole Food-ում էլ անել։ Զերջերս մի կոմենտ ստացա Գագիկը Կանադայից, ում ես ճանաչում եմ, հողային գործիք էր նվագում կոնսերվատորիայում։ Գրել էր, որ Տիկ միաս ամբողջ Կանադայի համայնքի կողմից խնդրանք, Տիկ միաս, ասա Տիգրան։ Տիկ, դու դեմ ես, որ ես քեզ Տիկ եմ։ Տիգրան, դու դեմ ես, որ ես քեզ ասում Տիկ։ Գոհար, Գոգ, Թագուհի, Թագ, Տիգրան, Տիկ։ Կանադայում երևի վատ բառ է։ Այ դու Տիկ, կարճ կոնկրետ եւ ջերմ։ Ինչ տանենք այսօր Ռուբոյենց ու Նանայից, Տիկ ջան։ Խաղցր մի բան ինչով ալա, որ տեղում թեյ կդնենք ու կուտենք այդ քաղցր բանը։ Հեշտ լուծում են օրերին, որ չենք հասցնում պատրաստել կերակու, Whole Food-ը տարբերակներ առաջարկում է։ Հետո տեսականին որ մեծ է լինում, ամեն մեկի ճաշակին համապատասխան մի բան ընտրում է, այդ լավ է։ Կենտրոնանամ, տեսնեմ ինչ են կարնում ուտելու։
Սալատ, ես էս գազարի սալատից եմ ուզում։ Ու էս կաղամբոր սալատից։ Հիմա արդեն բոլորը ինչ-որ մի բան հաստատ կգտնեն իրենց համար, պրծանք էս պրոբլեմից։ Ես չուր սխալ տարա եմ ընտրել ինձ թվում, ա։ Դրսում նստենք, հա։ Պատարակավ դանակ։ Արակ գիրակ նորյա լանչան ենք, ուշարունակենք։ Նամովա։ Գիրանք ու հիմա երեխաներին տանում ենք տուն ու գնանք վերջապես մեր ժողովին, որը մեզ համար շատ-շատ կարևոր է, թեթև կասեմ, թե ինչու՞մ ամբողջ նախագիծը կանում, հանուրարմամբ կապված է երեխաների հետ։ Ցտումա ձեզ կհետաքրքրի։ Տիգնեն սիրուն են։ Այդ կակտուսներից ուզում էի առնել, բայց մեծ հերթա։ Նենց սիրուն կակտուսիկներին, տեսա՞ր դու։ Մտանք արագ փոխվենք, բայց հիմա half time-ը ո՞նց չնայենք ախար։ Այո։ Super Bowl half time, Justin Timberlake։ Անկապ շարժում է սանուն, սա ընտանիքը սկսում ամաչել։ Ես միջայլոց ուշանում ենք, ասենք էլ։ Ինձ մենակ half time-ն այդ արկրում Super Bowl-ի։ Բայց մարդիկ լուրջ պատրաստված նստում են, հատուկ ճաշատեսակներով, կարեջրերով։ Go Eagles! Բայ Միկ ջան, շուտով կգամ։ Ժամը 5:48 է, մենք դուրս եկանք, տղաներին տեղավորեցին, գնում ենք հիմա մեր ընկերների տուն այդ մեր գործնական հանդիպմանը, որոշեցինք մորեղեն առնենք եւ դա կլինի Միկադո։ Միկադո։ Նապոլեոն թե Միկադո, Միկադո։ Ես Միկադո եմ ուզում որ մենք։ Միկադո։ Բարև ձեզ։ Էսելա չոր։ Էսելա չոր, բայց տեսքեր նա։ Տիկ, տեսքին խափնվել։ Իմ տեսքին խափնվեցիր, տեսար ինչ է։ Հա։ Ինչներ ավելի թար, Միկադոն թե Նապոլեոնը, որտեղ կասկածում էին։ Ոչ, ես մտամ ամեն ինչ թա։ Բոլոր սիրուն աղջիկներին պետքա նկարել։ Մի օր հաթու քիզա։ Բեստուն, լավ եղեք։ Գլենդելում կա երևի մի 10-20 խմորեղենի խանութ։ Շատ զարգացած է այս գործը, հայերը ասենց գնալով ճոխացնում եւ զարգացնում են։ Ուր են գնում Լակրասենտա։ Ահա մի վեր։ Գնացինք։ Գիտեսնեք, ստեղ ինչ են պատահ։ Վթարա կամ ինչ որ մի բան ա։ Խմորեղենը։ Ես ուզում էի ասել, որ այսօրվա մեր հանդիպման իմաստը խմորեղեն եւ թեյը չի, ու հիշեցի, որ խմորեղեն թողել ենք մեքենան։ Առանց խմորեղեն ոչ մի աշխատանք։ Կարող ենք ներխուժել։ Նան։ Ինչու լավ ստեյքի հոտ եկավ։ Ստեյքի հոտը մեզ հետ կապչուն էր, չէ՞։ Աշխի սունը։ Մենք գիտենք, որ գալիս ենք զուտ, նստենք, աշխատենք, խոսենք։ Նստենք եր, աշխատենք եր, ամեն ինչ ունի իր տեղը։ Բախ ես նվագելու, նայս։ Թավշտակի սույթի բրենդիտ նա։ Okay. Ինչ նման ես սովորել ես նոր ասացա։ Շատ։
Մամա, արի, արուգյուլա, լիմոն, աղբիբար, ավոկադո, ավոկադո։ Այնքան տարբեր պատկերացումներ ունեն թե ստեղի հայերի մասին, թե իրականությունը կյանքը դժվար է, թե հեշտ է, չգիտեմ, ո՞նց են մարդիկ ստեղ ապրում, որոնք են մեր պրոբլեմները ստեղ։ Բարագույրը ինձ քաշում է։ Այս դինանդեղը, որ մարդիկ տեսնեն, նասանձելի, որ երևի սոդակի չարժի գալ։ Մենք երկար քննարկում էինք Նապոլեոն բերենք թե Միկադո, մի հատ ասեք ճիշտ ենք ողնորոշ։ Միկադո միանշանակ։ Մեր քննարկումները վաղուց սկսվել են արդեն։ Ասում եմ, եթե գաղափարը լավն է լինում, ինքը ոգե շնչում է, ինչ որ շարունակությունը ինքնստինքյան գալիս է։ Մեղակով, բանով, էսինչ հավեսը։ Ու թակուշը կարա, սենց հավեսով, սենց բանով, երեխեքին շատ entertain։ Մեր նախությունները տարբեր են։ Եթե նայում ես դպրոց, այո, եթե նայում ես կենտրոններ, որը ինձ թվում է շատ օգտակար։ Հա, կենտրոնը ավելի ցահագին ոգևորել է ճիշտ ասած, որտեղ there is unlimited potential։ Մենք լավ բան ես անում, հասկանում ես։ Ձեզ շատ ցավոտ, այսինքն ես հիմա այս տարբեր տարիքի երեխաները ունենալու ու Դավիթի գալը, որ երկու տարեկան է։ Դու չգիտես, ես մի հատ մեծ սպեկտրի եմ շփվում ծնողների։ Հիմա Դավիթի գալը մասին ունեմ։ Imaginative thinking։ Մեկ էլ ես մեկ ասում, իսկ Հակոբ Հակոբյան, իսկ սա, իսկ նա, մեկ էլ հարցեր են դրել, իսկ Գոյա, իսկ Բաբաջան Գոյա։ Ոչինչ, լավ ենք։ Մենք երկու ժամից արդեն հոգնել ենք։ Վամ, ես ուզում եմ հիշեցնեմ, մեր այսօրվա օրը ինչից սկսեց եւ այսօրվա մեր վլոգը ինչին հատկապես ինչին էր նվիրված։ Մենք սկսում ենք հապա, հոպա, հարց ու պատասխան։ Q&A, ես սպասում եմ ձեր հարցերին։ Դու պատրաստ ես անկեղծ պատասխանելու մարդկանց։ Հա։ Իմ հարցերին չես պատասխանում, անծանոթ մարդկանց հարց։ Թաքցնելու բան չունես։ Ակցնելու չունեմ։ Այս միստիկ կերպարը ինձ թվում է։ Չէ, լավ է։ Ու մարդիկ ուզում են հասկանան, վերջը էստիկ։ Ոչ մի միստիկա չկա։ Ի վերջո մեր նպատակը այն է, որ կյանքի ոնց որ զարկերակի հետ շարժվենք, մարդկանց հետ ակրկրող ոչ միայն թեմաների մեջ լինենք, այլ նաև մարդկանց տրամադրության հետ համահունչ շարժվենք։ Այդ պատճառով ձեր արտահայտվելը այստեղ կարևոր դեր է խաղում, առանցքային դեր, ես կասեի։ Հիմա արի էքսպերիմենտը հենց քեզ վրա անցկացնենք։ Պատկերացրու։ Ընդհանուր է, ինչ հարց ուղեմ, ասենք ժամը քանիսն է, ինչ ես կասեմ։ 10:30։ Դե ուզում եմ ասեմ, բայց հոյակապա։ Ինչ դի։ Մնաց ես ինչ հարց կտայի Մոսկվայում ապրող վլոգերի։ Ահա, Մոսկվայում ապրող վլոգերներին հետևյալ հարցերը կտայի։ Արդյոք Մոսկվայում կյանքը թանկ է թե չէ։ 1. Երկրորդը՝ մշակութային կյանքի հետ ինչքան եք հասցնում առնչվել։ 2. Գեղեցիկ են արդյոք հագնվում կանայք։ Դες ես Մոսկվայի վլոգերներին արդեն ինչքան հարց եմ ուղել։ Էլի եմ հարց տալու։ Ցրտին համակերպվել են հայերը Մոսկվայի, թե՞ չէ, օրինակ ձմեռը ո՞նց է կանցկացնում։ Հայկական խանութներ կան, հայկական թերք առնելու հնարավորություն կա, թե՞ չէ, օրինակ մենք Գլենդելում չեմ ասի ո՞նց են կան, հարցը կտակ կպատմեմ։ Դες ինչքան հարց է գալիս մտքիս։ Լավ եմ ուղություն տալիս։ Հասել եք, հա։ Մամ, հանգիստ կերակրի, հանգիստ կերակրի, մենք լավ զրույցի մեջ ենք։ Կյանքիկը, եկա։ Այ պոջան, լավ եք։ Լավ եք, շատ լավ եք։ Լավ պահեց իրան։ Հա։ Խելոք է։ Շոր։ Բայր ինչ։ Բայց կգաս մի հատ մամային։ Չի, մաման եկել է։ Մաման քի շատ էր կարոտը, գիտես, մի հատ պաչիկ կանես մամային։ Օ, միրա։ Պապաչիկ։ Պապաչիկ։ Ապրես, գնացեք բոլորը։ Լետֆինգը։ Հոսում եմ կարդա։ Կա։ Հոսում եմ եթե վիճուլի։ Կա։ Ուղուցները դատարկվել են, տիկ։ Արդեն վաղ աշխատանքային օր։ Պարկում եք արդեն, բրծար բանը տնային աշխատանք կա։ Ապրեք։ Բացեմ։ Բայց չգնանք քնենք, դա։ Բապացենք։ Բապացենք։ Բաքնելը։ Բապացենք։ Ե, բաքնելը։ Բապացենք։ Ահա։ Ոա։
բան դեդի։ Ուպի ուպի։ Մենք հիմա պատրաստվում ենք քնելու եւ ես վերջում նորից ուզում եմ ձեզ շնորհակալություն հայտնել, որ նախև առաջ անցկացրեցիք այս ամբողջ օրը մեզ հետ եւ ընդհանրապես ձեր ամբողջ այդ սիրո վերաբերմունքի ջերմության համար, որ մենք շարունակում ենք ստանալ, չմոռանաք բաժանորդագրվել, եթե դեռ չեք բաժանորդագրվել, եւ կշարունակեն կապի մեջ մնալ, շատ շուտով նորից կհանդիպենք։ Բոլոր նրանց, ովքեր գնում են քնելու, բարի գիշեր եւ լավ երազներ։ Իսկ եթե դուք նոր եք արթնանում, ուրեմն ձեզ մաղթում եմ ուրախ, լավ, պայծառ եւ արդյունավետ օր։ Ոնց են կանում, մի հատ էսենց են կանում, նայ։ Նայ, էսենց գնում են աստղերը։ Աշխարհը սենց է ստեղծվել, հենց կուչուր գնաց է գնաց բողը։